Վարդան Ղուկասյանը, ով է, տասնամյակների Գյումրվա բդեշխ։ Գյումրվա բդեշխ։ Որ շենքի տակով անցնում ես, ասում է Վարդան Ղուկասյանինն է Գյումրիում։ Վարդանի գինն է։ Լավ, այսպես ասենք։ Հիմա քրեական գործ չլինի, հետապնդում չի, բա ինչ անի պետությունը։ Հաշվի առնելով, որ նրանք գնացել միութենական, կոմունիստական, կրոնական ինչ որ խաղիկների ավելի գլոբալ Կիրիենկոյի կուրացիայի տակ են հայտնվել, ների այդ ամեն ինչը, այդ Ալանը, Թալանը, այդ ապօրինի գույքը։ Ես ի տարբերություն իրենց ընտրվելու պարագայում իհարկե չեմ վախենում, որովհետև Վաղարշապատ խոշոր ասված համայնքի խնդիրները մերն են, գլոբալ առումով նաև Հայաստանի Հանրապետության խնդիրներն են եւ կենտրոնական իշխանության հետ ես ուղիղ համագործակցության արդյունքում եմ այդ խնդիրների լուծումը պատկերացնում։ Եթե մարդիկ մտածում են, որ ինքնանպատակ ինչ որ ընդդիմադիր թեկնածուի բերեն կարգեն համայնքապետ, դա իրանց օգուտ է տալու, ով այդ ընդդիմադիր համայնքապետն էլ ինքնանպատակ առիթը բաց չի թողնում հանրապետության, օրինակ, վարչապետին հայհոյի, չգիտեմ, իշխանությանն ու կառավարությանը հայհոյի ու դա լավ բան է բերելու իր համայնքին, իրենք չարաչար սխալվում են։ Ոչ, ես կենտրոնական իշխանության եւ կառավարության հետ ուղիղ համագործակցության, սերտ համագործակցության անգամ արդյունքում հասնելու եմ Վաղարշապատ խոշորացված համայնքի խնդիրների լուծմանը։